Եթե իրականում իմանաս մարդիկ ով են, եթե իրական դեմքները տեսնես մամ։ Անի իրական դեմքը։ Ալիս, բալես, ես Անին ճանաչում եմ նենց ոնց որ քեզ, իրան փոքրուց գիտեմ։ Ասում եմ, քան իրա ոտով եկել է, կարող է պահեք ստեղ։ Ոնց հասկանում եմ, ստեղի օդը դուր է եկել է։ Անկեղծ ասում եմ, ես ատում եմ ձեր ընտանիքը, ատում եմ, որ սենց արեցիք, ու չեմ ուզում, որ մոտենաս Ռաֆին։ Նստի ավտոն։ Ինչի համար։ Ավտոն նստի։ Բայց ով եք։ Նստի կիմանաս։ Գնանք Ռաֆի մոտ։ Հիմա ինքը նենց վիճակումը, որ քեզ տեսնելու շատ կուրախանա։ Չհասկացա Աշոտ, ինչ վիճակումը։